Ուժեղ Հայաստան իրենց հորջորջող մի փոքրիկ խմբակ էլ ծվարել է Լոռիում։ Ուրեմն դրանց առաջնորդը Կալուգացին վերջերս երկու անգամ խոսում է Լոռին չհանձնելու, պաշտպանելու, այստեղ ջախջախիչ հաղթանակ տանելու, իբր ինքը խիստ հայրենասեր է։ Արա, հայրենասեր էիք 44-օրյա պատերազմի ընթացքում, ձեր զավակներին ուղարկեիք առաջնագիծ, ինչի էիք պահում թևի տակ, մամաների փեշի տակ։ Երբ լոռեցի 217 հայորդիներ, Հայաստանի քաղաքացիներ 44-օրյա պատերազմի ընթացքում իրենց գլուխը դրեցին հանուն Հայաստանի Հանրապետության հարատևման, հանուն մեր պետականության, խոնարհումս նրանց։ Այդ ստահակները իրենց լակոտներին պահում էին օտար երկրներում, պահում էին իրենց դղյակներում։ Հիմա Կալուգացի Սամո, քեզ հարցնում եմ, գերդաստանումդ վեց չափահաս տղա ես ունեցել։ Երկուսը քոնը, երկուսը ախպորինդ, երկուսն է քրոջինդ։ Ինչի չեն վիրավորվել կամ նահատակվել հանուն Հայաստանի։ Դուք որ երկրի համար եք պայքարում։ Դուք Հայաստանի համար երբեք չեք մտահոգվել։ Դուք դավադիր ստահակներ եք։